Olayın birkaç yönü var, birkaç katmanı var. Այս խնդիրն ունի մի քանի կողմ, մի քանի շերտ։ Նրանցից մեկը թերևս ամենակարևորը եւ Թուրքիայի վրա ամենաերկար ազդեցությունն ունեցողն այն է, որ երկրում սոցիալական լուրջ անջրպետ կա։ Այսինքն, հասարակության աշխարհիկ եւ իսլամական հատվածների միջև հաղորդակցություն չկա։ Իսլամական հատվածը ներկасնող արդարություն եւ զարգացում կուսակցությունը կառավարում է Թուրքիա ամբողջովին քաղաքական ճանապարով եւ տարբեր քաղաքական ղեկավարների հետ կապերի միջոցով։ Հետևաբար, այն նաեւ կապի մեջ է ժողովրդահանրապետական կուսակցության հետ, սակայն ժողովրդահանրապետական կուսակցությունը չի հաջողում աշխարհի հատվածուն ներկасնել նոր սերունդը կամ աշխարհիկների ավելի բուրժուական թևը։ Հետևաբար, չներկայացված, սակայն լավ կրթություն ունեցած բարձր եկամուտներով արտասահմանի հետ շփվող երեխաներ ունեցող ընտանիքը լանշերտ գույցուն ունի Թուրքիայում։ Նրանք ոչ մի կերպ չեն կարողանում ազդել քաղաքական գործընթացների վրա։ Էրդողանի գործելավոճը եւ նրա սեփական բարոյական ընկալումներուն գծված վերաբերմունքը հանրության նկատմամբ գրգռել եւ զայրույթ է առաջացրել, հատկապես այս չներկայացված աշխարհիկ հատվածում։ Երիտասարդ այս սերունդը, որը գլոբալիզացված է, զանազան միջազգային ցանցերի մաս է կազմում, օգտագործում է Twitter եւ Facebook, ինչ որ մի պահի որոշեց հակադարձել։ Սա Գեզեի դեպքերի առաջին օրի մասն կարելի ասել։ Այն պահին արդարություն եւ զարգացում կուսակցությունը շատ չընկալեց եւ ճիշտ ձեւ չարժեվորեց անցուդարձը, քանի որ նման զարգացումներ չէր սպասում։ Իշխանությունը ցուցարարներին ընկալեց որպես ձախակողմեն 3 խմբերի ճյուղեր եւ ոստիկանությունը նրանց դեմ բռնություն գործադրեց։ Այդ հանգրվանից հետո իրավիճակը բոլորովին այլ ուղղությամբ զարգացավ։ Շարժմանը միացան մոտավորապես 120 տարբեր խմբեր։ Իրադարձությունների ղեկն այդ խմբերի ձեռն անցավ։ Ցուցարարները սկսեցին ընդհանրական պահանջներ առաջնորդել։ Այս վիճակը մի շաբաթ էլ շարունակվեց եւ շարժումը վերափոխվեց։ Քանի դեռ ցույցերը շարունակվում էին ու արմատապես չէին ճնշվում, դրանք ընկալվում էին Թուրքիայում անկայունություն ստեղծելու եւ միջև հաջորդ ընտրությունները արդարություն եւ զարգացում կուսակցության դիրքերը խարխլելու տեսանկյունից։ Թուրքիայում տեղական ընտրությունները վճռորոշ են։ Ստամբուլի տեղական ընտրություններն էլ ավելի վճռորոշ են։ Եթե Ստամբուլի քաղաքապետարանի ընտրություններում հաղթեր արդարություն եւ զարգացում կուսակցությանը հակադրվող կողմը, այդ պահից նվազելու էր նախագահական ընտրություններում կուսակցության հաջողության հասնելու հնարավորությունը։ Այն միգուցե չնչին տարբերությամբ կարողանար հաղթանակ տանել։ Այդ պայմաններում նվազելու էր նաեւ նոր սահմանադրություն ընդունելու հավանականությունը։ Առանց նոր սահմանադրության նոր ճգնաժամում կհայտնվի քրդական խնդրի լուծումը։ Իսկ այդ ժամանակ հայտնի չէ, թե ինչ քայլերի կդիմեն քրդերը։ Սա իշխանությունը քայլ առ քայլ փոխելու դինամիկա է ստեղծելու։ Թուրքիայում որոշ խոշոր կապիտալ կամ ինչ-ինչ գաղափարախոսություն դավանող խմբեր, հատկապես ժողովրդահանրապետական կուսակցությունից, խրախուսեցին, ջանացին, բայց ծրագիրը չհաջողվեց։ Այս պայն արդյունքը լիովին հակառակն է։ Ավելին, կրկին համախմբվում է արդարություն եւ զարգացում կուսակցության ընդրազանգվածը։ Գեզի իրադարձությունների առաջին շաբաթվա ընթացքում արդարություն եւ զարգացում կուսակցության ընդրազանգվածը 50%-ից նվազել էր մինչեւ 45%-ի։ Այս պահին կրկին 52%-ը։ Մեծ է հավանականությունը, որ արդարություն եւ զարգացում կուսակցությունը սակ օգտագործի։ Միգուցե վաղաժամկետ ընտրություններ կազմակերպվեն եւ նախաձեռնությունը կուսակցությունն իր ձեռք վերցնի։ Հետևաբար, եթե խնդիրն ամբողջությամբ նայենք, այն երկու կողմ ունի։ Դրանցից մեկը Թուրքիայի համար շատ դրական է. քաղաքային բնակչությունը, նոր ձևավորվող խմբավորումները, երիտասարդությունը ուզում են մասնակցել որոշումների կայացմանը, ինչը մենք տեսանք Գեզի հարցով հանրաքվե անցկացնելու խոստման մեջ։ Սա միայն Ստամբուլին հատուկ երևույթ չէ։ Լավ թե վատ հանրաքվեի որոշումը լուծում էր, որը նախադեպ է լինելու այնպիսի բազմաթիվ նախաձեռնությունների համար։ Սա կատարվածի դրական կողմն է։ Մյուս կողմից, դեպքերը տարբեր գաղափարախոսություններ դավանող խմբերի կողմից վերածվեցին գործիքի, եւ նրանք փորձեցին շահարկել այս ամենը։ Արդարություն եւ զարգացում կուսակցությունը արձագանքեց քաղաքական գործիքներով, ինչը կանխեց հետագա զարգացումները։ Ամեն դեպքում, ինչ որ առաջընթաց էր ձևավորվում, որը սակայն դրական ձևով չօգտագործվեց։ Yani CHP demek için CHP Ժողովրդի հանրապետական կուսակցության մասին խոսելիս պետք է նախ ենթադրել, որ կուսակցության ներսում միասնականություն կա։ Նման ենթադրությունը սակայն ճիշտ չէ։ Կուսակցության մեջ կա ազգայնական մի թև, որն ավելի ինքնամփոփ է, մերժում է արևմուտքը եւ քեմալիզմի նորընկալում եւ չափազանց աշխարհիկ աշխարհայացք ունի։
Մյուս թերն ավելի դասական է, ուզում է շատ ավելի սոցիալ դեմոկրատական ուղղությամբ առաջնորդվել։ Այն կուսակցության ավելի նորարարական թերն է։ Այս վերջին դեպքերը պատճառ դարձան, որ ազգայնականները ավելացնեն իրենց կշիռը։ Նորարարականները գրեթե անհետացան հրապարակից։ Այսպիսով, այն, ինչ երևում է որպես ժողովրդահանրապետական և արդարություն և զարգացում կուսակցության միջև պայքար, իրականում ազդում է առաջինների վրա, և կարծում եմ, որ կուսակցության զարգացման վրա բացասական ազդեցություն կունենա։ Եթե խնդիրը սոցիոլոգիական տեսանկյունից դիտարկենք, այն ավելի խորն է, քան ժողովրդահանրապետական կուսակցությունը։ Իմ կարծիքով հիմնական խնդիրն այն է, որ կուսակցությունն այլևս չի կարողանում ներկայացնել հասարակության աշխարհիկ հատվածին։ Եթե կուսակցությունը կարողանա ներկայացնել աշխարհիկների բոլոր պահանջներն ու նախընտրությունները, ապա երկու այս կուսակցությունները կկարողանային լուծել խնդիրները։ Քանի դեռ ժողովրդահանրապետական կուսակցությունը չի կարող ներկայացնել աշխարհիկների շահերը, վերջիններս սոցիալական հողի վրա առերեսվում են արդարություն և զարգացում կուսակցության հետ, որը չգիտի թե ինչպես վերաբերվել նրանց։ Այդ իսկ պատճառով չեն կարող ասել, ժողովրդահանրապետական կուսակցությունն ամբողջական դերակատարություն ունի այստեղ։ Դեպքերի ավարտին նրանք ամենից շատ ազդված կողմն են լինելու։ Yani bu son iki tane miting yaptı. Վերջերս պարոն Էրդողանը Անկարայում եւ Ստամբուլում երկու հանրահավաք կազմակերպեց։ Ստամբուլի հանրահավաքին 1 միլիոնից ավելի մարդ մասնակցեց, եւ դեռ մեծ թվով մարդիկ չկարողացան մասնակցել հանրահավաքին։ Հետաքրական էր, որ ազգայնական շարժում կուսակցության, Սաադետ կուսակցության եւ մեծ միասնություն կուսակցության ընտրազանգվածը եւս մասնակցում են հանրահավաքներին։ Նրանք նաեւ միասնական падգամային հղում այս քայլով, այսինքն՝ արդարություն եւ զարգացում կուսակցությունը դեռ պահպանում է իր նախկին հզորությունը։ Մյուս կողմից, եթե արդարություն և զարգացում կուսակցությունը շարունակի այսպես վերաբերվել իրադարձություններին, պիտի խոչընդոտի իր իսկ հաջողությանը։ Եթե կուսակցությունն ուզում է ընտրողների աջակցությունը 50%-ից բարձրացնել 60%-ի, նա պետք է աշխարհիկների հետ ևս կարողանա լեզու գտնել։ Պետք է նաև նշել, որ Էրդողանի գործելավոճը հարության իսլամական հատվածում ևս միանշանակ չի ընդունվում։ Մարդիկ սատարում են արդարություն և զարգացում կուսակցությանը և Էրդողանին, սակայն նրանք ցանկանում են, որ Էրդողանն ավելի հանդուրժող ժողական վերաբերմունք որթեգրի։ Սակայն եթե արճակատումը շարունակվի եւ ավելի սրվի, ժողովուրդը, նույնիսկ Թուրքիայի աշխարհիկ ժողովրդավարները մեծամասնությամբ կաջակցի արդարություն եւ զարգացում կուսակցությանը, քանի որ արդարություն եւ զարգացում կուսակցության ձախողման դեպքում հնարավոր չի լինի կանխատեսել, թե ինչ ուղղությամբ կզարգանա Թուրքիան, ինչ կլինի քրդական հարցի հետ։ Արկա է նաեւ զինվորականների գերակշռության վերադարձի հավանականությունը։ Մի խոսքով, ոչ ոք չի ուզում բոլոր այս վտանգների առաջ կանգնել։ Էրդողանի մասին կարող եմ ասել հետևյալը. Դեպքերի առաջին շաբաթվա ընթացքում իր կոշտ վերաբերմունքի պատճառով նրա ժողովրդականությունը 55%-ից նվազեց մինչև 35%։ Ժողովուրդը հստակ ցույց տվեց, որ չի արդարացնում նրա գործելավոճը։ Սակայն այս պահին նրա ժողովրդականությունը կրկին բարձրացել է մինչև 45%։ Եզի հարցով հարակվեին Էրդողանի համաձայնությունը նրա իմիջի վրա դրական ազդեցություն ունեցավ։ Առավել ևս, որ նրա եսի զգացումը թույլ չի տալիս հեշտորեն հակվել ուրիշների առաջարկ ընդունելու, սակայն Էրդողանը կարողացավ անել դա։ Արդարություն և զարգացում կուսակցության մասին իմ տեղեկությունների վրա հենվելով կարող եմ ասել, որ Էրդողանը շատ շուտ սովորող գործիչ է։ Կարելի ասել, թե վերջին 20 տարվա ընթացքում նա որտեղից ուր հասավ։ Այս դեպքերից էլ ամենաշատ սովորողը արդարություն և զարգացում կուսակցությունը պիտի լինի։ Միջնաժամկետ հեռանկարում այս կուսակցության քվեները պիտի շարունակեն աճել, պիտի ավելանա տարբեր խմբերի հետ կապ հաստատելու նրա ներուժը։ Սակայն այս գործընթացում կուսակցությանը նեղություն պատճառող եւ փորձության տանող մի բան կա՝ Ալևիների քվեները։ Կուսակցությունը խնդիրներ ունի Ալևիների հետ, քանի որ չափազանց սունիական աշխարհայացք ունի։ Եթե այս հարցում կուսակցությունը սխալվի, կթուլանա։ Իսկ եթե հաջողի խուսափել սխալներից, կարծում եմ, որ 2015-ին նախագահական ընտրություններում արդարություն եւ զարգացում կուսակցության քվեները կհատեն 55%-ի սահմանը։